Նելի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը շինարարական ոլորտում հանդես է գալիս իզոնել ապրանքային նշանի ներքո։ Ընկերությունը իրականացնում է ջրամեկուսացման, ջերմամեկուսացման, ձայնամեկուսացման, գոլորշամեկուսացման, ներքին հարդարման և տարատեսակ այլ շինարարական աշխատանքներ։ Համագործակցելով շինարարական ոլորտում հայտնի, խոշորագույն և առաջատար այնպիսի ընկերությունների հետ, ինչպիսին մասնավորապես տեխնոնիկոլ մեգա ընկերությունն է, իզոնել ընկերությունը ապրանքի որակի և բարձրակարգ մասնագետների շնորհիվ աշխատանքներում ապահովում է առավելագույն որակ։ Ջրամեկուսացում տանիքածածկ ճկուն կղմինդրով։ Ճկուն կղմինդրով ծածկապատած տանիքը ունի գրեթե զրոյական ջրակալանողականություն, ինչը բացառում է կորոզիան և քայքայումը։ Նյութի հիմնական առավելությունն այն է, որ այն կարող է օգտագործվել ցանկացած բարդության, ձևի և կազմաձևի տանիքների, մինչև անգամ գմբեթաձև և խճճված տանիքների համար։ Դրենաժային պաշտպանիչ ծածկապատում։ Դրենաժային պաշտպանիչ ծածկապատումը հանդիսանում է ինչպես լրացուցիչ ջրամեկուսիչ, այնպես էլ պաշտպանիչ ծածկապատում հիմնական ջրամեկուսիչ շերտի համար։ Օդային տարածքով առանձնանում է հիմնական շերտից և ապահովում է ջրի առանց խոչընդոտների հեռացումը։ Ջերմամեկուսացում փքվող պոլիուրեթանով։ Բազմաթիվ ժամանակակից ջերմամեկուսիչների և նրանց օգտագործման տեխնոլոգիաների մեջ նշանակալից տեղ է զբաղեցնում ջերմամեկուսացումը, բազմաֆունկցիոնալ և հարմարավետ փքվող պոլիուրեթանով։ Այն ունի ավելի քան 25-ից 30 տարվա երկարակեցություն, խնայում է տարածքի հովացման և տաքացման համար ծախսվող էներգիայի ավելի քան 80%-ը, ավելացնում է կառույցների ամրությունը։ Փքվող պոլիուրեթանով ջերմամեկուսացման դեպքում կանխարգելվում է խոնավության ներթափանցումը տարածք։ Պոլիուրեթանն ունի չեզոքոտ, ժամանակի ընթացքում չի քայքայվում, կանխարգելում է բորբոսների առաջացումը և էկոլոգիապես մաքուր ջերմամեկուսիչ է։ Ջերմամեկուսացում էքստրուդացված պոլիստիրենով։ Իզոնել ընկերության ներկայացրած էքստրուդացված սալերն առանձնանում են ամենաբարձր խտությամբ։ Այն ջուր չի ներծծում, չի ուրճում և չի սեղմվում, քիմիապես կայուն է և չի նեխում։ Բարձր ամրությունը թույլ է տալիս ստանալ հարթ և միաժամանակ կոշտ հիմք, որը էապես ավելացնում է ամբողջ ջերմամեկուսացման համակարգի շահագործման ժամկետը։ Էքստրուդացված պոլիստիրենը հնարավորություն է տալիս արդյունավետ իրականացնել տարբեր օբյեկտների, կառուցվածքների և կառույցների ջերմամեկուսացումը։ Իրականում այն ունի օգտագործման բավականին լայն շրջանակ։ Ջերմամեկուսացում և ձայնամեկուսացում հանքային բամբակով։ Այն առանձնանում է իր բարձր ջերմամեկուսիչ և ձայնամեկուսիչ հատկություններով։ Հրդեհադիմացկուն է, դիմադրում է հրդեհի ժամանակ կրակի տարածմանը, ունի կենսաբանական և քիմիական կայունություն տարբեր ակտիվ նյութերի նկատմամբ։ Նյութի գոլորշաթափանցելության շնորհիվ հնարավոր է ջրային գոլորշիների և խտանյութի անարգել հեռացում, ունի բարձր ամրություն և կոռոզիոն կայունություն։ Էկոլոգիապես մաքուր է, բացարձական վտանգ և անվնաս մարդու համար։ Մի կողմից կարող է ծածկված լինել այլումինե փայլաթիթեղով, որը ծառայում է որպես գոլորշուն շոքի խոչընդոտ։ Հանքային բամբակի ծառայության ժամկետը ճիշտ շահագործման պայմաններում կազմում է 70 տարի։ Իզոնել ընկերությունն առաջարկում է տարբեր հաստության և խտության հանքային բամբակներ։ Գոլորշամեկուսիչներ։ Տանիքի և պատերի գոլորշամեկուսացումն անհրաժեշտ է նյութի վրա խտանյութի առաջացման կանխարգելման համար, որը ծառայում է որպես տանիքի տաքացուցիչ։ Ճիշտ գոլորշամեկուսացումն ապահով պաշտպանում է տանիքը։ Կիրառվում է ջերմամեկուսացված տանիքների, պատերի, ծածկերի, կարկասային կառուցվածքների, ինչպես նաև ներքին տաքացման համար։ Ընկերությունն առաջարկում է տարբեր տեսակի գոլորշա և ջրագոլորշամեկուսիչներ։ Գեոմանվածքներ։ Այն իրենից ներկայացնում է բարձր ամրության ոչ գործվածքային կտոր, որը կայուն է ծակվելու և ճեղքվածքների նկատմամբ, խոնավ միջավայրում չի քայքայվում, չի նեխում, նրա մեջ սնկեր, բորբոսներ, միջատներ չեն առաջանում, կտորի միջով բույսի արմատներ չեն անցնում, էկոլոգիապես մաքուր է, կարող է ֆիլտրել ջուրը։ Գեոմանվածքը կիրառվում է բնահողի բաժանման, ջրերի դրենաժավորման և ֆիլտրացման անհրաժեշտության դեպքում։
կիրառվում է ավտոճանապարհների, թունելների, ուղեկամուրջների շինարարության ժամանակ, որպես հողի բաժանիչ։ Կտորը կանխարգելում է ավազի և բնահողի տեղաշարժը, կանխարգելում է բույսերի արմատների աճը։ Իզոնել, բարձր որակ, բարեխիղճ աշխատանք, սպասված արդյունք։